Եթերում Կիրակնորիա հերթապամասի հերթական թողարկումն է։ Բարի երեկո, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Նոր տարածքներ նվաճելու ձգտումն այնքան ուժգին էր, անձնական հակակրանքն էլ այնքան մեծ, որ ի վերջո հակամարտությունը դրամատիկ վերջաբան ունեցավ։ Կեղծ նամակագրություն են վարել և վստահությունը չարաշահելու եղանակով մատակարարվող ապրանքների դիմաց պահանջել և ստացել են ավելի քան 85,000 ԱՄՆ դոլար։ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի և ոստիկանության նախաձեռնությամբ հոկտեմբերի 20-ից 21-ը Ծաղկաձորում անցկացվեց ոստիկանության գործունեության լուսաբանման առանձնահատկությունները թեմայով սեմինար։ Սեմինարի մասնակիցներին իր օրհնությունը հղեց հայը առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը։ Միջոցառումը բացեց և հյուրերին ողջունեց ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը։ Այնուհետև խոսքը տրվեց ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինին, ով կարևորեց ինչպես ոստիկանության, այնպես էլ լրատվամիջոցների հետ համագործակցությունը։ Я рад присутствовать на сегодняшней конференции. Ее важность трудно переоценить, учитывая, что от эффективного сотрудничества между полицией и средствами массовой информации зависит, насколько объективно общественность будет проинформирована об общей ситуации, связанной со своей безопасностью. Именно благодаря средствам массовой информации общественность получает возможность лучше ознакомиться с работой полиции. А благодаря своевременно предоставленной информации со стороны полицейских журналистам, общественность может быть должным образом проинформирована о волнующих ее вопросах. Уверен, что курс, взятый полицией на максимальную открытость и установление режима партнерства с журналистами, с журналистским сообществом, способствует тому, что средства массовой информации и полиция постепенно становятся своего рода союзниками в работе по борьбе с преступностью, повышению правосознания граждан и укреплению безопасности в обществе. Хочу пожелать участникам плодотворной работы и конструктивных результатов. Անդրեյ Սորոկինը Վլադիմիր Գասպարյանին ոստիկանությունն իմ պաշտպանն է խորհրդանշական մակագրությամբ հուշանվերներ հանձնեց։ Ոստիկանության պետը գործընկերային հարաբերությունների և արդյունավետ համագործակցության համար շնորհակալություն հայտնելով ԵԱՀԿ Երևանյան գրասենյակին անդրադարձավ սեմինարի սկզբունքներին, խնդիրներին և ակնկալիքներին։ Այսօր զբաղը, երբ դուք հարգելիներս գշեֆեք ոստիկանության ձեր գործընկերների հետ, կարծում եմ բոլոր չստացված հարցերի պատասխանը երևի կստանաք և երևի ավելի լավ կհասկանաք, ակնկալվեք միմյանց կողմից։ Մեր նպատակը մի բան, ես որպես մարդ, որպես քրիստոնյա, որպես ոստիկանապետ, ասում եմ նայելով ձեր բոլորի աչքերին, ոստիկանությունը լինելու է անաչառ և ազնիվ, ոստիկանության գործնեությունը բխելու է օրենքի շահերից։ Ես գիտեմ, որ մեր համակարգը երբեք իդեալական չի լինելու, բայց մեր համակարգը լինելու է իր տրամաբանության մեջ։ Այսօր ոստիկանությունը գնում է այն ճանապարհով, որ տարիներ հետո, երբ մենք մեր համազգեստը հանենք, քաղաքացին տեսնի, որ այդ համազգեստի մեջ այն ամենայնիվ մարդ է եղել, այլ ոչ դատարկություն։ Եվ այդ սկզբունքներին մենք չենք դավաճանել, որ համոզվում ունեմ, որ մեր ճնշող մեծամասնությունը լավատես է, և մեր ճնշող մեծամասնությունը ուզում է, որ մեր հասարակությունը լավ լինի։ Ես ձեզ սիրում ու հարգում եմ, և խնդրում եմ ձեզ լինեք միաբան, թող Աստված օրհնի մեզ բոլորիս։ Բացման առողջության ավարտին Վլադիմիր Գասպարյանը նոր կտակարաններ նվիրեց մասնակիցներին, ապա ճեպազրույց ունեցավ լրագրողների հետ։ Սեմինարի ընթացքում քննարկվեցին ոստիկանության գործունեության տարբեր ոլորտների վերաբերող հարցեր, նշվեց, որ դրանցից յուրաքանչյուրի լուսաբանումն ունի իր առանձնահատկությունները, բայց կա մի ընդհանրական սկզբունք. Անկողմնակալ և ամբողջական տեղեկատվություն հնարավոր է ապահովել միայն ոստիկանության ու լրատվամիջոցների առողջ համագործակցության դեպքում։ Լրատվության միջոցների
ֆինանսների և ոստիկանության համագործակցության հիմնախնդիրներին մասնավորապես առադարձավ միջազգային փորձագետ Դուշկո Զավիչը, իսկ ոստիկանության ներկայացուցիչները սպառիչ պատասխաններ տվեցին լրագրողներին հետաքրքրող հարցերին։ Սեմինարի ավարտին մասնակիցները բարձր գնահատեցին Հայաստանի ոստիկանության և ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի նախաձեռնությունը, նշելով, որ արվեց ևս մեկ կարևոր քայլ ոստիկանության հանդեպ հասարակության վստահության ամրապնդման ճանապարհին։ Ոստիկանության զորքերի հասարակական կարգի պահպանության գնդի տարածքում սրբատեղի ունենալը բոլորի ցանկություններ։ Մատուռի առաջին քարը դրվեց ապրիլին, իսկ հոկտեմբերի 18-ին արդեն բացման հանդիսավոր արարողությունը։ Արարողությանը մասնակցում էին ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը, ոստիկանության բարձրաստիճան սպաներ, ոստիկանության զորքերի ծառայողներ, հյուրեր։ Մինչ Օսման արարողությունը Վլադիմիր Գասպարյանը ծաղկեպսակ դրեց մեր երկրի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի մարտիկների հուշակոթողին։ Մատուռի Օսման հանդիսավոր արարողությունը կատարեց Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը, բարեմաղթելով, որ Տերն անսասան պահի Հայաստանի Հանրապետությունն ու ոստիկանությունը, քանզի պետությունն ամուր է նաև ոստիկանությամբ, նա ողջունեց ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի համակարգի հոգևոր վերազարթոնքին ուղված աստվածահաճո գործերը։ Ոստիկանը պետք է ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես ուժեղ լինի։ Սրբատեղի բացումն անշուշտ կարևոր իրողություն է առավել ամրապնդելու քրիստոնեական հաստատուն արժեքները, մարդուն առավել մոտեցնելու Աստծո պատվիրանների խորհրդին։ Մատուռն օծված է, օրհնված։ Այս սրբատեղից առաստված առաքված աղոթքներով օրհնության կարժանանան ոստիկանության զորքերի հասարակական կարգի պահպանության գնդի ծառայողները, նրանց հոգու և սուրբ հայրենիքի փրկության ու բարօրության համար աղոթքները, Աստծուն հասցնող կապը կլինի այս մատուռը։ Հաջորդ տեսանյութը կանխարգելիչ բնույթի է և վերաբերում է մեր այն գործարարներին, որոնք արտասահմանյան իրենց գործընկերների հետ գործարքներ կնքելիս օգտվում են համացանցի հնարավորություններից, գրագրություն են վարում էլեկտրոնային փոստով։ Միջազգային խարդախություններից արդեն կան դուժած գործարարներ, որոնք ֆինանսական լուրջ կորուստներ են ունեցել, այնինչ մի քիչ զգոնություն և կարելի է կանխել խարդավանքը։ Ոստիկանությունը պարտավոր է պարբերաբար ընդլայնել ու կատարելագործել իր գործառույթների տիրույթը։ Ժամանակի անշրջելի ընթացքն է այդպես պահանջում։ Հանցագործություն ասվածը մուտացիայի է ենթարկվում ոչ պակաս թափով։ Նոր մեթոդներ, եղանակներ, նոր տեխնոլոգիաների կիրառում և դրանք կանխարգելելու, դրանց դեմ պայքարելու համար անհրաժեշտ է օր առաջ ճանաչել հանցագործության նոր տեսակը և ինչպես ցանկացած ոլորտում առանձնակի կարևորել հետազոտությունների, ուսումնասիրությունների անհրաժեշտությունը։ Այլ կերպ այն կարելի է անվանել պատշաճ նախապատրաստական աշխատանք։ Ոչ վաղ անցյալում ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում ստեղծված կիբեր հանցագործությունների դեմ պայքարի ստորաբաժանումն արդեն վերահսկում է հանցավորության շարժընթացը համացանցում։ Ասվածի վկայությունը վերջին շրջանում մասնավորապես սոցցանցերի օգտագործմամբ կատարված ու կարճ ժամկետներում բացահայտված խարդախությունների շորթումների դեպքերն են։ Բայց այսօր բացահայտումները չեն մեր քննարկման նյութը, այլ որոշ փաստեր, որոնց ուղղությամբ օպերատիվ հետախուզական լուրջ ու մեծածավալ միջոցառումներ են իրականացվում հիմա, ընդհուպ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, որովհետև արձանագրված միտումները առավել քան վտանգավոր են։ Հուլիսի 13-ին իրավապահներին է դիմել խոշոր մինկերության նախագահն ու հայտնել, որ խարդախության զոհ է դարձել և լուրջ ֆինանսական կորուստ ունեցել։ Գործարարը Չինաստանից պարբերաբար մեծ ծավալի ապրանք է ներկրում և ունի հուսալի գործընկեր կազմակերպություն, որի հետ առևտրային երկարաժամկետ պայմանագիր է կնքել։ Մասնավորապես պարզվել է, որ անհայտ անձը կամ անձինք ապօրինի մուտք են գործել չինական ընկերության մենեջերի համակարգիչ, տեղեկություններ են փոփոխել և էլեկտրոնային
փոստով այլ հաշվեհամար են ուղարկել հայ գործարարին։ Փաստորեն կեղծ նամակագրություն են վարել եւ վստահությունը չարաշահելու եղանակով մատակարարվող ապրանքների դիմաց պահանջել եւ ստացել են ավելի քան 85,000 ԱՄՆ դոլար։ Պակաս ուշագրավ չէ մեկ այլ ՍՊ-ի տնօրենի տված բացատրությունը օգոստոսի սկզբին իր հետ կատարվածի վերաբերյալ։ Այս դեպքում թեև գումարն է զգալի պակաս եղել, բայց կատարված հանցագործության մանրամասներն են ավելի ճկուն ու մեծածավալ։ Արդեն 7 տարի ատամնաբուժական նյութերի ներմուծմամբ եւ վաճառքով զբաղվող հայկական ընկերությունը շուրջ 2 տարի համագործակցում է Չինաստանում գործունեություն ծավալող Denjoy ընկերության հետ։ Շփվել են հիմնականում էլեկտրոնային փոստի միջոցով, բանակցություններ, պայմանագրեր, հաշիվ ապրանքագրեր։ Արդեն 2 անգամ նշված ընկերությունից բարեհաջող գնել եւ Հայաստան են ներմուծել սարքավորումներ։ Հերթական պատվերը հայկական ընկերությունը տալիս է մոտ 2 ամիս առաջ, պատվիրում է ատամնաբուժական մի քանի սարք։ Հուլիսի 5-ին էլեկտրոնային փոստով ստանում է պատվիրված ապրանքների ինվոյսները, հաշիվ ապրանքագրերը, ինչը կազմում է 9,946 դոլար, ներառյալ տեղափոխման արժեքը եւ հարկերը, ու միանգամից էլ նկատում, որ դրանցում առկա բանկային հաշվեհամարը նախորդ գործարքների ժամանակ կիրառվածը չէ։ Նույն էլեկտրոնային հասցեով հարցնում է գործընկերոջը, արդյոք հաշվեհամարը ճիշտ է եւ ստանում դրական պատասխան։ Գումարը փոխանցում է նոր հաշվեհամարին եւ շարունակում նամակագրությունը։ Մի քանի օրից գործընկերը հայտնում է, որ ստացել է փոխանցված գումարը եւ առաքումն իրականացնում է։ Պայմանավորված ժամկետում, սակայն, պատվերի առաքումը տեղի չի ունենում։ Հայ գործարարը սկսում է անհանգստանալ, նորից էլեկտրոնային փոստով հարցում է անում չինական ֆիրմային, թե ինչով է պայմանավորված ուշացումը։ Denjoy-ից պատասխանում են, թե ցակել են առողջական խնդիրներ, շուտով կուղարկեն ապրանքը, սակայն էլի սպասում է մի շաբաթ ու ոչ մի լուր։ Միայն այդ ժամանակ հայ գործարարը լրջորեն անհանգստանում է, որոշում հեռախոսով կապվել իր վստահելի գործընկերոջ հետ եւ առարկայական հասկանալ, ինչու այս անգամ նախորդի պես սահուն չի ընդանում գործարքը։ Կարծես ամեն ինչ ճիշտ էր արել։ Կարծես, որովհետև հենց այդ ուշացած հեռախոսազանգի արդյունքում էլ պիտի պարզ դառնար, որ փաստորեն ոչինչ էլ չէր արել, որ իր կայուն ու վստահելի գործընկերոջ հետ նախնական բանակցություններից այն կողմ չէին գնացել։ Հիմա ավելի պարզ։ Կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կիբեր հանցագործությունների դեմ պայքարի բաժնի աշխատակիցներն իրականացրած ուսումնասիրության արդյունքում պարզել են, որ Denjoy ֆիրմայի ներկայացուցիչ Cindy Xiong-ը հայ գործընկերոջ հետ նամակագրություն է վարել cindy@denjoy-gmail.com էլեկտրոնային հասցեից։ Մասնավորապես նախկինում բարեհաջող ավարտված գործարքները վերոհիշյալ հասցեով էր իրականացված, սակայն վերջին զախողված գործարքի շուրջ նամակագրությունը, մասնավորապես բանակցությունները, հաշիվ ապրանքագրերի ու բանկային նոր հաշվի փոխանցումը cindy@denjoy-gmail.com եւ cindy@denjoy-gmail.com էլեկտրոնային հասցեներից էր իրականացվել։ Ուշադրություն դարձրեք էլեկտրոնային հասցեներին, ի տարբերություն իսկականի, մյուս երկուսի պարագայում Cindy եւ Denjoy բարերի արանքում մի դեպքում ոչ թե 1, այլ 2 կետ է, մյուս դեպքում Denjoy անվան մեջ անգլերեն ի տարի փոխարեն eitarn է։ Սա նշանակում է բոլորովին այլ էլեկտրոնային հասցեներ։ Եվս մեկ հատկանշական հանգամանք. Եթե առաջին հայացքից տարբերությունը չես նկատում, հետևաբար եւ պատասխան նամակն ուղարկելուց replay պատասխանել կոճակը սեղմելով պատասխան նամակ ես ուղարկում, ստացվում է, որ նամակագրությունը շարունակում ես արդեն բոլորովին այլ օկտատիրոջ հետ։ Ահա այսպես երրորդ անձի ապօրինի մուտքը գործնական նամակագրության մեջ խզել էր կապը իրական գործընկերների միջև եւ հայ գործարարը խափելության զոհ դառնալով բանակցել, պայմանագիրեր կնքել, հետո արդեն զգալի գումար փոխանցել Խարդախ 1-ին։ Բնական է, որ համացանցի անսպառ հնարավորությունները բերելու էին նաև սպառնալիքներ, ու դրանք գլոբալ խնդիրներ են հարուցում։ Ուստի ինտերնետային համաշխարային ընտանիքին ինտեգրվելուն զուգահեռ անհրաժեշտ է կարողանալ տիրապետել նաև այն գործիքներին, որոնք կապահովագրեն մեզ հնարավոր կորուստներից։ Ոստիկանության համապատասխան ծառայությունները կանխարգելիչ մեծածավալ աշխատանքներին զուգահեռ արձանագրված այս յուրաքանչյուր դեպքով լուրջ օպերատիվ հետախուզական աշխատանքներ են ձեռնարկել, իսկ տուժածների թիվը գնալով ավելանում է։
Թեման այսքանով չի սպառվում, այսօրինակ խարդախությունների կանդրադառնանք նաև հաջորդ անգամ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս շաբաթ մեր նկարահանող խումբը մեկնել էր Լոռի։ Ձմեռվա նախապատրաստման այս փուլում, երբ ավելանում են ապօրինի ծառահատումները, ոստիկանության Լոռու մարզային վարչության աշխատանքն էլ ծանրաբեռնված է։ Սակայն անտառների պաշտպանության գործին զուգահեռ ոստիկանության տարածքային ստորաբաժանումները հասցնում են բացահայտել նաև այսպես ասած ընթացիկ հանցագործությունները։ Հոկտեմբերի 6-ին ժամը 19:25-ին Վանաձորի բժշկական կենտրոնից ահազանգ ստացվեց ոստիկանության Վանաձորի բաժին, որով այնի ծակած կտրած վերքով հիվանդանոց էր տեղափոխվել Տարոն 4 թաղամասի բնակիչ Պետրոս Պետրոսյանը, որը հիվանդանոցում էր հայտնվել մոտ կես ժամ առաջ տեղի ունեցած վիճաբանության հետևանքով։ Չնայած դեպքը քաղաքի խիտ բնակեցված թաղամասերից մեկում էր տեղի ունեցել, այնուամենայնիվ ոստիկաններից մեծ ջանք պահանջվեց դեպքի կոնկրետ վայրը հայտնաբերելու և վիճաբանության բուն պատճառն իմանալու համար։ Ներկաներից և հատկապես տուժողի ծանոթ բարեկամներից և ոչ մեկը չցանկացավ օժանդակել նախաքնությանը։ Եվ այնուամենայնիվ իրավապահներին հաջողվեց արդյունքի հասնել կարճ ժամանակում։ Պարզվեց, որ դեպքը տեղի է ունեցել մեքենաշինարարների փողոցի շենքերից մեկի մոտակայքում, բացահայտվեցին նաև վիճաբանության մանրամասները։ Վիճել էին քաղաքի Տարոն 4 և Զեյթուն համատիրությունների նախագահները, որոնք իրենց բուն գործառույթները թողած տարածքների ընդլայնմամբ էին զբաղված։ Շակերտավոր ասած, նոր տարածքներ նվաճելու ձգտումն այնքան ուժգին էր, անձնական հակագրանքն էլ այնքան մեծ, որ ի վերջո հակամարտությունը դրամատիկ վերջաբան ունեցավ։ Մեքենաշինարարների փողոցում հանդիպելով, համայնատերերը որոշել էին վերջ դնել կրվախնձոր տարածքների պատմությանը։ Վիճաբանությունն աստիճանաբար քաշքշոցի, հետո նաև ծեծկրտուքի էր վերածվել։ Ի հայտ են եկել նոր գործող անձինք, ի վերջո Տարոն 4 համատիրության նախագահ Վահագն Ավաքյանը մոտը եղած սուր կտրող ծակող գործիքով հարվածել էր Զեյթուն համատիրության նախագահ Ալբերտ Պետրոսյանի հորը Պետրոս Պետրոսյանին և մեքենան թողնելով դեպքի վայրում դիմել էր փախուստի։ Հակառակ կողմն էլ վրեժ խնդիր էր եղել և որպես փոխհատուցում ջարդուխուրդ էին արել Ավաքյանի միանգամայն անմեղ մեքենան։ Դեպքի արդիվ ոստիկանության Լոռու մարզի քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Քանի որ Վահագն Ավաքյանը թաքնվել էր քնությունից, նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Ավաքյանին, սակայն, ոստիկաններից երկար թաքնվել չհաջողվեց։ Օպերատիվ տեղեկատվություն էինք ստացել այն մասին, որ հետախուզվող Վահագն Սերյանի Ավաքյանը ծնված 1975 թվականին թաքնվում է իրենց տանը Վանաձոր քաղաքի Տարոն 4 թաղամասի մեքենաշինարարների 25 շենքի 16 բնակարանում։ Օպերատիվ խմբի կողմից բնակարանում հայտնաբերեց Վահագն Ավաքյանը, բերման ենթարկվեց ոստիկանության Վանաձորի բաժին։ Վահագն Ավաքյանը կալանավորված է, նախաքնությունը շարունակվում է։ Դեռ չէին ավարտել նկարահանումները, երբ ոստիկանության Վանաձորի բաժնի ծառայողներն արագ մեկնեցին քաղաքի 3-րդ մաս կոչվող թաղամաս։ Օպերատիվ խմբի հետ դեպքի վայր շտապեցինք նաև մենք։ Ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ գետի հարևանությամբ գտնվող նախկին Տորգի ավտոտնակների շարքի 2-րդ ավտոտնակում թմրանյութ են պատրաստում և օգտագործում։ Տեղ հասնելուն պես իրավապահները շրջապատեցին տարածքը։ Մի քանի րոպե տևած դարանակալումից հետո անակնկալի բերելով ավտոտնակում եղածներին նրա արագ ներս մտան։ Թմրամիջոց պատրաստողներն էին 40-ամյա Ստյոպա Սահրադյանը և 34-ամյա Արծրուն Շախկյանը։ Ավտոտնակն իսկական թմրավոր չէր, ամենուրեք թմրամիջոց պատրաստելու և օգտագործելու պարագաներ էին։ Խուզարկությամբ հայտնաբերվեցին դեղնավուն և սպիտակավուն հեղուկով լցված պոլիեթիլենային 4 տարա, դիմիդրոլ դեղահաբի տուփ, ներարկիչներ, որոնցից մեկի մեջ կար թմրանյութի նմանվող դեղնավուն հեղուկ, սրվակներ, գորշ գույնի զանգվածով սուրճի բաժակ։ Ստյոպա Սարաջյանն ու Արծրուն Շախկյանը բերման ենթարկվեցին ոստիկանության Վանաձորի բաժին, կատարվում է քննություն։ Մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։